Ես քո որտեղից ես գալի։ Միանգամից այդ լուրը իմացա դրա համար չհասրեցի հակնվել։ Տաթև, ես քո այդ բան ունեմ խոսալ։ Դու ֆելոյի հետ կամուսնանաս, ես էլ այսօր կազմակերպել եմ, որ քեզ տանը մերոնց հետ ծանոթացնեմ։ Տաթևի փոխարեն կարող եմ ես գալ։ Ավելի դու քշվել ես։ Ջջջջ միոցա տաթի։ Լուսին ես ապիտակին, դուրս արի ժամանակին։ Ավան չի պատահել։ Դեպքա պատահել։ Ու ինձ մի բերան չես ասում այդ տղա։ Իզմինիցե մենյա։ Շեֆս, я завёт, я идиот. Դու քիչ լոգիկայով մտածի։ Չեմ ուշի։ Լիկա բաց բաժնետիրական ընկերության հեռախոսահամարը սփռված է ինտերնետով մեկ, բոլորը գիտեն։ Full House. Այսօր Armenia TV-ի եթերում։